Պարոն Աբրահամյան, ինչ հայտարարվեց երեկչի առաջի օրը հրադադարի մասին, ճիշտ եմ, չէ՞, ժամկետը ասում։ Ամեն դեպքում հրադադարի մասին հայտարարվելուց հետո կարծես թե հարաբերական հանգիստ է սահմաններին ընդհանուր առմամբ այս իրավիճակը, դուք ինչպես կգնահատեք, սա արդյոք թույլ տալիս է ասել, որ կպահպանվի այս հանգստությունը, թե առաջիկա օրերին կամ գուցե ավելի շուտ ինչ-որ նոր սադրանքների կդիմի թշնամին։ Գիտեք, մեկ այլ բանը, երբ որ հրադադար ռեժիմի խախտումներն են կտրուկ նվազում, մեկ այլ բանը, երբ որ սահմանագծի ադրբեջանական հատվածում շարունակում են մեծ խմբավորումներ լինել, ավելին արդեն իսկ տեղեկություններ կան, որ մարտական պատրաստության համապատասխան վիճակի է բերված նաև Նախիջևանում տեղակայված առանձին համազորային բանակը, ինչը կարող է նշանակել Հայաստանի Հանրապետության համար նոր ճակատ, եւ այս տեսանկյունից զուտ այսօրվա հարաբերական հրադադարի այս պայմանները հաշվի առնել եւ ասել, որ իրավիճակը հանդարտ է, ես կարծում եմ այս տեսանկյունից այդքան էլ այդպիսին չէ։ Իրավիճակը ես կարծում եմ համարել Հայաստանի համար սպառնալից, որովհետև դեռևս պարզ չէ, թե հումանիտար հրադադարի անունը ստացած այս դադարը ի վերջո որքան է տևելու եւ այդ ժամանակահատվածը Ադրբեջանը ինչի համար է օգտագործելու։ Հումանիտար հրադադար ենթադրվում է գերիների, վիրավորների, նաեւ զոհվածների փոխանակում։ Սրա հետ կապված ինչ կասեք, ինչ պատկեր ունենք հիմա, պաշտոնապես մինչև այս պահը հայտարարվել է 135 զոհվածի մասին, քիչ առաջ կառավարության նիստին այս թիվը հրապարակեց Նիկոլ Փաշինյանը, բայց մինչև այս պահը չկան նաև այս գոնե սրա հետ կապված անուն ազգանուններ էլ չեն հրապարակ։ Դեռ 44-օրյա պատերազմից հետո ես առիթ ունեցել եմ ասելու, որ շատ կարևոր է բոլոր անուն ազգանների հրապարակումը, բոլոր զոհված մեր այն հայորդիների, ովքեր ընկել են հայրենիքի պաշտպանությունը իրացնելես, եւ նաեւ այս տեսանկյունից համարում եմ, որ դա կարևոր է, կարևոր է նրա համար, որպեսզի մեր հասարակությունը, մեր ժողովրդը աշխարհի տարբեր հատվածներում ապրող բոլորին ճանաչի եւ իմանա, ովքեր են Հայաստանի տարածքային ամբողջականության սահմանների անձեռնմխելության համար դուրս եկել մարտի եւ հանուն հայրիկի ընկել, եւ երկրորդը հաշվի առնելով այս իշխանության նկատմամբ անվստահության բարձր աստիճանը, որը նաեւ կապված էր 44-օրյա պատերազմի զոհերի հետ, այս տեսանկյունից բավականին կարևոր է անուն ազգանունների հրապարակումը, նաեւ հասկանալու, թե իրականում կորուստների ինչ չափ հետ մենք գործ ունենք, եւ այս տեսանկյունից նաեւ մեկ բան ուզում եմ ավելացնել, որ Ադրբեջանը ինքը եւ 44-օրյա պատերազմի եւ այս վերջին ադրբեջանական ագրեսիա հետևանքով անկասների անուն ազգանունները ամբողջությամբ հրապարակել է, այստեղ Հայաստանի դեպքում կարող է լինել միայն մի հանգամանք, եթե մեր հայորդիների մարմինների մի մասը գտնվում է այս պայն ադրբեջանական վերահսկողության տակ, որտեղ հայտնի է, որ Ադրբեջանը մի քանի ուղղություններով կարողացել է դիրքային և տարածքային ճեղքումներ իրականացնել, և հասկանալի է, որ մարտական գործողությունների արդյունքում մեր մի շարք զինծառայողների մարմիներ կարող են գտնվել այս պահին Ադրբեջանի բռնազավթված հատվածներում, բայց կրկնում եմ, մեր հայորդիների անունները ցանկով անուն ազգանուններով պետք է հրապարակվի։ Այս պահին այս դադարի պայմաններում կա մի քանի ուղղությամբ աշխատանք, ադրբեջանական Telegram ալիքներով հրապարակվել է նաև գերիների հետ կապված տեսանյութեր, եւ շատ կարեւոր է, որպեսզի համապատասխան մարմինները արագ արձագանքեն միջազգային կառույցների հետ այս մասով աշխատանք տանեն, որպեսզի գերության մեջ գտնվող մեր զինծառայողների կյանքին, առողջությանը որևէ վտանգ չսպառնա։ Դա օպերատիվ արձագանք եւ օպերատիվ աշխատանքը ինքնին երաշխավորում է նաեւ նրանց անվտանգությունը։ Երկրորդ խնդիրը վերաբերում է անհետ կորածներին, այս պահին սրա հետ կապված պաշտոնական հայտարարություն դեռևս չի եղել, բայց նաև ստեղծված իրավիճակը հուշում է, որ
ակնհայտորեն ունենք նաև անհետ կորածների հետ կապված հարցեր, որոնց ճակատագիրը դեռ պարզ չէ։ Երրորդ խումբը, որին արդեն անդրադարձա, մեր այն հայորդիներն են, մեր այն տղաներն են, որոնք հերոսական պայքար են տարել, բայց նրանց մարտական դիրքերը հայտնվել են ադրբեջանական վերահսկողության տակ, եւ բնականաբար նրանց հետ կապված որևէ այլ տեղեկություններ դեռևս չկան։ Բայց բնական է, որ այն ստորաբաժանումները, այն զորամասերը, որոնք ընդգրկված են եղել ճակատի տարբեր ուղղություններով մարտական գործողությունների, նրանք բնականաբար ունեն իրենց հաշվառումը, գիտեն իրենց շարքերից բաց տարբեր պատճառներով բացակայողների անազգանունները, եւ չեմ կարծում, թե սա այնպիսի ծանր հարց է, որ կարող էր այսքան երկարաձգվել։ Հասկանում եմ, որ կան նույնական ասման հետ կապված փորձագիտական աշխատանքներ կան, նաեւ աշխատանք կապված զոհված մեր տղաների, հարազատներին, ընտանիքի անդամներին հայտնվող տեղեկությունների հետ, բայց կարծում եմ, որ այս իրավիճակում հնարավոր էր որոշակի կարճ ժամանակահատվածում փոքր խմբերով հրապարակելու այն տեղեկատվությունը, որը կարևոր է նաև հասարակության համար։ Իսկ տարածքային դիրքային կորուստների հետ կապված, ինչ կասեք, 10 քառակուսի կիլոմետրի մասին խոսվեց Վարան Փաշինյանի կողմից, և դրանից հետո չհասկացվեց լրահոսից, այսինքն մեկ ասում էին, որ հետ են բերել կորցրած տարածքները, հետո նաև անուղակի կերպով, բայց հասկացվում էր, որ այդուհանդերձ կա հակառակորդի վերահսկողության տակ գտնվող դիրքեր, դուք ինչ ինֆորմացիա ունեք։ Ակնհայտ է, որ Ադրբեջանը օկուպացրել է մի քանի ուղություններով հայկական տարբեր մարզեր ուղություններից Գեղարքունի, Կուվայոսոր և Սյունիքի ուղությամբ հատվածներ։ Այս խնդիրը պետք է երկու տեսանկյունից դիտարկել։ Կարող է լինել ուղություն, որտեղ տարածքային ավելի քիչ կորուստ ունենաս բուն աշխարհագրական տեսանկյունից, բայց Ադրբեջանը դիրքավորվի այնպիսի հատվածներում, որը միջոցով վերահսկողություն ապահովի հայկական բնակավայրերի, կոմունիկացիաների, ստրատեգիական օբյեկտների նկատմամբ, և արդյունքում նաև հայաթափվի այդ ուղղությամբ հայկական բնակավայրերը։ Ես որքան տեղյակ եմ ռազմական գործողությունների երկրորդ օրը, հնարավոր եղել է որոշ ուղություններում մի քանի դիրքեր հետ բերել, տարբեր ուղություններով նաև տարբեր զորամասեր, ստորաբաժանումներ կատաղի պայքար են տարել, թույլ չտալու նաև Հայաստանի Հանրապետության սահմանների անձեռնամխելության խախտումներ, սակայն ցավալիորեն նաև պետք է արձանագրել, որ մի քանի ուղություններում այնուամենայնիվ եղել են բավականին մեծ առաջխաղացումներ, և սա իրական սպառնալիք է Հայաստանի Հանրապետության համար և Արցախի Հանրապետության համար։